Բարև ձեզ, բարեկամներ։ Այս այն օրը զոդենը ստեղծեց, պիտի ծնձանք և ուրախը լանք այսօրվան մեջ։ Սիրս ուրախությունով գլեցվի ամեն անգամ, որ գնամ զումով իմ ճաշարանի սեղանի սկովեն, միանալ քույրերու աշխարի ամեն կողմեն և հայր քույրեր, որ գնանք հայրեն խոսիլ և դերոջ խոսքով իրար կաչալերել, Երբ որ նվեր քույրը անգամ ևս ինձի հարցուց, որ գնամ իրենց միանալ և դերոջ խոսքը բերել, հետ չեմ ուզեր մերժել, քանի որ անչափ կուրախանամ իրենց հետ խոսելով։ Եվ երեք շատ զարմանալի էր, հաշվեցի 7 երկիրները, Քուեյթեն անշուշտ, Եգիպտոսեն, Հայաստանեն, Ամերիկայեն, Ֆրանսայեն, Լիբանանեն, և երկու հոգիալ մեզի միացած էին, երբ որ ասին, որ մենք սև ձովունքովն ենք, ես ալ խորեցա, որ սև ձովը Հայաստանի մեջ է, չէ ասին, մենք Ռուսիա ենք, վականցի կացեր էին սև ձովունքով, և ուրախացանք և ասինք, որ ցուցեք մեզի, սև ձովը տեսնենք, եդևեն, և բալկոն ելան, և շատ քեղեցիկ վիճակներ դերը մեզի գուդա, և այո, շատ ուրախությունով լեցվեցավ սիրտս, և երբ որ այս մասը Մարգոսի չորրորդ գլուխեն իրենց հետ կփաժնեցեի, այս առավոտ նորեն, երբ որ Հիսուսի խոսքերը կգարթայի անգամ միևս, ուզեցի, որ ասոնք անգամ միևս հիշեցնեմ ձեզի, կարելի է շատ անգամ լսերեք այս պատմությունը, բայց նորեն մտի գրեք, քանի որ Հիսուս պատմեց ասիգա և շատ արագներով կպատմեր իրենց, և ասա, անոնց կսորվեցներ արագներով, գուզե, որ սորվինք արագներով, լսեցեք, Հիսուսը սապ, լսեցեք, ահա սեմ ծանողը ելավ, որբեսի սեմ ծանե, և երբ կծաներ, մի քանին ճամփունքով ինգան, և թրջունները եգան, և գերան զանի գա, և երբ որ ասի անգամ ևս կարտացի, միտքս եգավ անցյալ շաբաթ, երբ որ ձովի ձեռքը նստեր էի, իմ սուրբ կիրքովս և այո դեդրակներս, և բավական ադեն հոն ժամանակ անցնել ես վերջը, խնձոր մ ունեի քովս, ասի որ աս խնձորն ալ հոս ուդեմ, ձովը թիդելով, և շատ հերուն ինձ մե, քանի գալ է 100 հատ թրջուններ, շատ հերուն, որ աչկովս կտեսնեի իրենք, բայց միան սև գետերու պես ձովե ձեռքին վրան նստեր էին, երբ որ այդ խնձորը վերջացուցի ուտելը, բզդիկ մաս մնացեր էր, ասի ասալ նետեմ, քանի որ ջաշ է, գնա փամը ուտել, գամ փամը հազիվ նետեցի վարգենական, գնամս էլ 3-4 վարգյանեն թրջուններ և ինչ ծայներով վրաս եգան, մեծ թրջուններ, և խորեցա, որ զիս պիտի, վրաս պիտի ելեն, անչափ վախծա, բայց այնպես ծայնով եգան, և փոլորը 4 կոմս նստան և գսմասեին, որ իրենց փամը պիտի դամ, և ինչպես տեսան անիգա, չեմ հասկնար, քանի որ հոս գսե, որ դերը, երբ որ այս արագը պատմեց իրենց, ասավ սերմ ծանողը, սերմը ասավ, աստուծո խոսքն է, ու ագի գսե 14-րդ համարի մեջ Հիսուս, երբ որ գպացադրել իր աշակերտներուն այս արագը, ասա որ քանի որ ձեզի ասավ դրվեր է գիտնալ աստուծո թագավորության խորհուրդը, սո մեզի դրվերը պետք է հասկնանք, ասավ աստուծո խոսքն է սերմը, որ գցանե, և արագը այսպես է, երբ որ ճամփուն քովինները եգան, և հոն ինգավ սերմ ծանողը ծանեց, երբ որ գլսեն այդ խոսքը դերոջը, սադանան գուկա և շուտով, գպորձե, որ այդ ծանված խոսքը հանե, գամ կողնա, քանի որ գսե Հովաննու դասը, սադանան գուկա կողնալու, մերցնելու և գործանելու, ամեն ադեն, որ դերոջը խոսքը գգարթանք, պետք է շատ ըսկուսությունով, որ չլա, որ անոնք դեղ մի ինան, որ սադանան գրնա կողնալ, քանի որ երբ որ մեր սիրդերը, երկրորդ տեսակը, որ Հիսուս ասավ, և ուրիշները ինգան այնպես դեղ, որ կարոդ էր, աբարաժուդ էր, և հոնդեղ հող չգար, շուտ մը պուսավ հողին խորունգության չունենալուն համար։ Երբ որ Հիսուս պացադրեց աս երկրորդ տեսակ դեղը, որ գինա աստծո խոսքը սերմը, ասավ աբարաժուդ դեղերու վրա ծանվածները անոնք են, որ երբ կլսեն խոսքը, շուտ մը ուրախությունով գնդունին այդ խոսքը, բայց երբ որ նեղություն և հալածանք կա,
այդ խոսքին համար շուտ մը գկայտակին։ Այս պարը ինձ համար շատ զարմանալի էր, որ գկայտակինը սավ դերը, քանի որ երբ որ մեր սիրտը գարձրացած է, երբ որ փամը քեզ գնեղացնե եւ թուն գսես, որ ես այդ մանցին պիտի չիներեմ, կամ գսես, որ ես ասի միշտ պիտի հիշեմ, որ անիգա ինձ այդպես սավ, կամ փաներ որ գբադահին, քեզի շատ ձանություններ գբադահին, եւ չես տար դերոջը, որ քեզի բժշկես սիրդդ, սիրդդ երբ որ գգարձրանա, գսե, որ հոն երբ որ դերոջը խոսքը գցանվի, անիգա հեչ չի երթար, արմատ չի պերեր, քանի որ շուտ բով գկայտակվի այդ անսը, երբ որ նեղություններ կան։ Երորդ տեսակը ըսավ դերը, անոնք են, որ երբ որ գլսեն դերոջը խոսքը և գինա պուշերու մեջ, երորդ տեսակը, յոթերորդ համարի մեջ ըսավ, և ասոն գխեղտեն աստուծո խոսքը։ Եվ երեք շատ հստակոր են դեսա ասիկա, որ երբեմն մեր միտքերը այնչապ պաներով լեցուն են, որ դերոչը խոսկի եպ որ գուկա, որ մեզի կաչալերությունը լա, այդ մեր հոքերը, քանի որ դերը պացադրեց ինչ են այս դեսագը, ասոնք կսե պուշերում է ծանվածները անոնք են, որ երբ խոսկը գլսեն, աշխարհիս սպանումները, հարստության խապեությունները եւ ուրիշ բաներուն ցանկությունները մեջ մտնելով խոսքը գխեղտեն եւ բդուղ չի դար։ Պետք է շատ զգուշ լինենք, որ մարդիկ մեզի ինչեր գսեն, մարդիկ ինչ շիդակ կխոսին, աստուծո խոսքով մեզ կքաչալերեն, չեն է բաներ գսեն, որ մենք իրականի պես կընդունենք, եւ անիգա գուկա եւ դերոջը խոսքը, որ մեր սրդի մեջ պիտի ցանվի, գուկա եւ գխեղտե, ուղագի գխեղտե, եւ ուր դեսա ասիկա մեր միտքին մեջ, երեք ուղագի հստակոր են դեսա, երբ որ մեր միտքերը գլեցնենք այդ բաներով, որ գսե, որ աշխարհի սպամունքները, հարստության խապեությունները եւ ուրիշ բաներու ցանկությունները, աստուծո խոսքեն ավելի բաներ, որ գցանկաս, ավելի բաներու ժամանակ կուտաս, քան թե աստուծո խոսքին, ասոն կուքան գսե եւ ուղագի գխեղտեն քու մեջի ցանված աստուծո խոսքը եւ անբդուղ գմնաս։ Չեմ ուզել, որ ես անբդուղ մնամ, եւ վստահ եմ ճունալ, գուզենք, որ մեր յանքի մեջ բդուղ բերենք դերոջի թակավորության համար։ Եւ չորրորդ տեսակը գսե, անոնք որ գլսեն, գնչունին, սիրդենին փաց գսեն, դեր փաց սիրդես, ես կարոտեմ, դեր լեցուր սիրդիս մեջ ինչ որ թուն գուզես, միտքիս մեջ ինչ որ թուն գուզես, եւ գսե, ասոնք բդուղ մի բերեն 30 եւ 60 եւ 100։ Եվ այո, թիվը զարմանալիորեն կփոխվի, բայց մենք միայն մեր յանքով բդուղ պետք է բերենք, քանի որ աստծո խոսքը յանք է այսօր մեզի, երբ որ գլսենք, երբ որ գնչունինք, երբ որ գքալենք աստծո խոսքով, եւ մեր միտքերը գլեցնենք աստծո խոսքով, մեզի գուդա աստծո խոսքը բդուղներ մեր յանքի մեջ, քանի որ Հիսուսը ասավ Հովաննու 15-ին, առանց ինձի փամը չեք գնարնել։ Մենք պետք ունենք Տերոջ խոսքով քալելու, եւ մեր միտքերը շատ զգուշությունով հոգ տանելու, որ մեր միտքերու մեջ ինչ բաներ են, որ գլեցվին, եթե բաներ են, որ գնան խեղտել աստծո խոսքը, աղոթենք, որ Տերը մաքրե մեր միտքերը, մաքրե մեր սիրտերը, մեր սիրտերը իր Սուրբ Հոգին զորությունով եւ յուղով այդ մեր սիրտերը անգամ եւս հալեցնե, որպեսի չի քարանան մեր սիրտերը, որպեսի երբ որ դերոջը խոսքը մեր սիրտերու մեջ ցանվի, մենք բդուղ բերենք դերոջը համար։ Դերը օրհնեցես այսօր։